Բարեժողովության նախ մի վիդեոն սկսել է, առաջարկում եմ բաժանորդագրվեք իմ ալիքին, սեղմեք զանգակին, որ պաշտոնեք անգարդ ոչ մի վիդեո, որ իշկան վիդեո կցեմ կա ձեր մոտ։ Իսկ հիմա սկսում ենք, դե ինչ մենք շարունակում ենք։ Եվ այսօր խաղում ենք 1-2-3 play այս խաղը։ Մի հոգանոց եմ դնում, որովհետև ես մի հոգնում ինը դիմնի այն դնում ես տեսա ստեղ հավաս ես անելու, որովհետև նիչա է եղել։ Ես կրեցի վերջապես, ժողովրդան վերջապես, կրեցի սաղից առաջ եմ, յոթ սաղին կրում եմ, լստեք կարմիրը ես եմ, ժողովրդան։ Այո, կապիտի տրաքրում։ Այո, վերջապես էլի կրիս։ Տասով չորս, ճոգիկ։ Առաջի ավին ստեղ ես։ Ես եմ բրնելու, ավիտ մեր, կսկսկս, Չիեսյան, արա, Չիեսյան, առաջ Չիեսյան, ես եմ բրնելու, առա, գարակ բեր ավիտը, ավիտ, արի ստեղ, ուտուտուտուտուտուտ, ավիտ, արա, դե արստեղ, Ой, ави. Вертинем гнилот кадремена. Просто я. Это наш чёртик фабрики. Кречи, его бурджан. Ез вецов. Уремен наш это хаши, я ещё музон. Там будет най. Матангали. Кинга дуже. Անգարդ մեզ մնումա գորդ սպտեն ենի։ Այո։ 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 Այո։
Ay, no es muy fuerte. Ay, papi, que no tengo. Que nada, ahora vive con esta. ¿Esta vive qué? Ay, este vive mucho. Ay, yo. College, just get caught up to the game. I'm going to get it. Hele ki YouTube ne wo ban nae din kana si rojan yes veradarsa imali kanun asem gor galisyana de imanune imanuno vaitalik eli ejer klesing I'm a fat man. Feed it to my drugs like Pac-Man. DMG on your walk, man. You ain't fucking with it, you can take a walk, man. Take a walk, take a walk. You don't wanna push a bus, take a walk. Take a walk, take a walk. You don't wanna push a bus, take a walk, man. Shorty jumping in the front row. I put a face on my wood like a Rover John, and the Stenaya Pop Goon. PUBG Mobile-ում սեսնավ, որաչի անգը մեն է, մայ շնայիք, չգիտեմ, այսի ինյատ բան գիտեմ է, գոբրոս, գոբրոս, այսի նայիքի Bale, mam. Bale, bale. Sardar on the pocket! Pocket Sardar on the pocket!
Мам! Ту из вообще хангис чес совну, у кес кцби нман эс паун. Инч узум эм адам хангарум эс. Ес вош ми деп чем ишум. Эса ки ишаснем. Ինչ անեմ իր օր ջան Ֆրֆրում ենք Մտնենք Սայնթովը նայենք Հատե ես ալիքին բաժանորդաբերված եմ Սայնթով Կտա օնլայնը Գրենք որ մենք Բրատներ եմ նայենք արի Մստավ Ադեն ինչ կներ եկել։ Չենք ասում, մի որ զանը վտանգ կարանք բանանենք։ Հեսա կտենեն, կարող են նոր աշխարհներ տա, այդ ինտրենք։ Տենանք էլ։ Տեսնենք։ Մերսի, Մերուս ջան, երկի համար։ Չէ, նոր չկա, լավ զանը վտա։ Լավ, ինչ ասեմ, Մերուս ջան։ Ֆան, մեր ֆան հանդիպումը։ Լավ, ուրեմն մենք կհանդիպենք։